Բարևձեզ, կալա եթերում կարևորի մասին է տաղավարում այսօր մեր հյուրն է ապրելու երկիր կուսակցյան նախագահ Մանե Թանդիլյանը, բարևձեզ Տիկին Թանդիլյան, շնորհակալ եմ հրավեր ընդունելու համար. Կարդում էի ձեր, որ ժամանակ առաջ երբ Ռուբեն Վարդանյանը հանդես եկավ նախաձեռնությամբ ձեր կուսակցության հայտարարությունը, որում շատ կարևորում էիք այն հանգամանքը, որ հարկավոր է ստեղծել համահայկական ճակատ Արցախի անվտանգության ամրապնման ուղղությամբ, բոլոր ուղղությունները զարգացնելու համար, որ պետք է միավորվել Արցախի շուրջ, արդյոք հաջողվել է ստեղծել այդ համահայկական ճակատը հանուն Արցախի անվտանգության, թե այնուամենայնիվ չկա այդ ընկալումը միավորման Արցախի շուրջ, ճիշտ այնպես ինչպես 90-ականներին էր, միասնությունը եւ Արցախում, եւ Հայաստանում, եւ Սփյուռքում։ Ի պատիվ բոլոր այն մարդկանց, ովքեր այդ օրերին իսկապես պատերազմից հետո, երբ որ ասում եմ այդ օրեր, դա նկատի ունեմ, արդեն ամեն բան, ինչ հնարավոր էր այս իրավիճակում պատերազմից հետո Արցախի շուրջամախմվել եւ Արցախին տոկունությանը աջակից լինել, որովհետև ես պարտավոր եմ խոսել Արցախի ժողովրդի տոկունության մասին եւ այն անկոտրուն կամքը, որ իրենք ունեն Արցախում ապրելու։ Մենք բոլորս հասկանում ենք, իր զրկանքների միջով են անցնում եւ այն անելիքը, որ յուրաքանչյուրս մեր մեջ զգացել ենք պատերազմից հետո, փորձել ենք անել, որքանով է դա բոլոր հայերին վերաբերվում, որքանով է դա համահայկական, ամեն մեկը իր համար պիտի գնահատի, արդյոք ինքը մաս է հայկական կարևորագույն օրակարգի, թե իրեն օտարել է։ Մենք չենք կարող չտեսնել այն ապատիան, դեպրեսիան պատերազմից հետո, որ պատել է մեզ, մեր ժողովրդին, եւ մենք փորձել ենք վերջին ջանքերը այսպես համախմբել։ Ես կարծում եմ, որ այն մարդիկ, ովքեր իսկապես այդ ուժը գտել են իրենց մեջ եւ աջակցում են Արցախին ու աջակցել են միշտ, նրանք ի վերջո շարունակում են այդ գործունեությունը։ Բնականաբար դժվար է հաղթահարել իրողությունները։ Մենք փորձ ենք արել յուրաքանչյուր մարդու անելիքը գտնել Արցախում, եւ ես կարծում եմ, որ այն, որ կապը չի ընդհատվել Արցախի հետ, ինչու եմ անցյալով խոսում, հասկանալի պատճառով շրջափակման հետևանքով, բայց մարդկանց այցերը այնտեղ, արցախցիների վերադարձը ինձ համար ֆենոմենալ է։ Այն ամենը, ինչ տեսել են արցախցիները եւ այդ տեմպով վերադառնալ հետ իրենց հայրենիք, դա հարգանքի արժանի քայլ է։ Մենք պիտի միասնական դառնանք ճգնաժամերի ժամանակ, մենք անում ենք ճիշտ հակառակը, ճգնաժամերը մեզ էլ ավելի են պառակտում, այնինչ միասնականություն եւ ժողովրդի հոգին ու կամքը պիտի դրսեւորվեն հենց ճգնաժամերի ժամանակ։ Եկեք առանձին առանձին քննարկենք Արցախում ինչով կարող է պայմանավորված լինել չհասկացվածությունը, այն էլ նման իրավիճակում, երբ բլոկադայի մեջ է Արցախը, հետո կհասկանանք, թե Հայաստան-Արցախ կապերն ինչու են խզված եւ դա ակնհայտ է։ Իրականում դժվարությունները մարդկանց գործողություններ անելու, քայլեր անելուց հետ են պահում հաճախ, եւ մենք ցավոք սրտի չենք կառուցել այս 30 տարվա ընթացքում պետություն եւ հասարակություն, ով դժվարություններին ու բարդություններին պատրաստ է դիմակայել որպես պետական վերաբերմունք իրավիճակին։ Մենք ուղղակի ձախողել ենք այն ամրությունը մեր հասարակությանը փոխանցել ժողովրդի հոգու զատ, որպես պետություն, որպես անելիք իմացող կառույց իշխանություն, մենք չենք կարողացել վստահություն ներշնչել մեր ժողովրդին, որ մենք ունենք ուժեղ, ամուր իշխանություն ու պետություն, որը ի վիճակի եւ ադեկվատ մեր անվտանգությունը ապահովել եւ մեր զարգացումը ապահովել։ Եվ այստեղ է, որ երբ որ ժողովուրդը միայնակ է մնացել իր դժվարության, դժբախտության հետ, իսկ ինքը միայնակ է այսօր ընկալում իր այդպիսին, ապա մենք չենք կարողանում տեսնել դրա հաղթարման ուղված ամբողջ էներգիայի այսպես ներդնումը։ Եվ սա է, կարծում եմ, խնդիրը, որ դժվար է ստացվում, եւ Հայաստան պետությունը միևնույն ժամանակ պարտավոր է այնպիսի ուժեղ զարգացած պետություն դառնալ, որը ի վիճակի կլինի այս տարածաշրջանում, իսկ մենք հասկանում ենք, ինչ տարածաշրջանի մասին է խոսքը, որտեղ բախվում են բոլոր շահերը, բոլոր տեսակի, որ կարողանանք հենց այստեղ մեր հայրենիքի տերը դառնալ, որտեղ սա բարդ տարածաշրջան է։ Ռուբեն Վարդանյան, Արայիկ Հարությունյան հակասություն կա եւ կից էսպես քաղաքական շրջանակները։ Մենք պիտի սովորենք տարաձայնությունները եւ տարբեր մոտեցումները հակասություններից եւ հակամարտություններից տարանջատել։ Եթե ես օրինակ համոզված չլինեի, որ Ռուբեն Վարդանյանի մտածողության եւ մասշտաբի անձի կարիք կա Արցախում, ես առաջինը չէի ողջունի այդ քայլը, եւ ես կարծում եմ, որ մենք պիտի կարողանանք Արցախի վրա այն ուշադրությունը, որ այսօր կա, պիտի նաեւ վերագրել, չէ՞, այդ մասշտաբի մարդու առկայության այդտեղ։ Մենք պիտի կարողանանք վերկանգնել մեր
Negmatatul Artsakh այսօր կարիք ունի յուրաքանչյուրի աջակցության, Ուն կարող է ձեռք չտալ նրա ներկայությունը Արցախում. Ես կարծում եմ, որ այն մտածողությունը, որ արդեն այն դժվարությունները, որ առաջ կանգնած է Արցախը հաղթահարելի չեն, կարող է տեղի տալ պայքարի եւ մեր պայքարը, այսպես 35-ամյա պայքար Արցախի համար շարունակելու գաղափարին, ես ցավում եմ, որ կան տարբեր մտածողություններ այդ առումով, որոնք բախվում են երբեմն տարբեր դրսևորումներ ունենալով, բայց ես հավատում եմ, որ Արցախի ժողովրդի ցանկությունն ու կամքը, իսկ մենք ես հավատում եմ, որտեղ հարցումներ ենք անում եւ շփվում ենք մարդկանց հետ, դա Մայր Հայաստանի, դա առանց ադրբեջանական որևէ վերահսկողության Արցախն է։ Հիմա մենք կարող ենք արդյոք պայքարել Արցախի ժողովրդի ցանկությունն ու կամքն ու պատրաստակամությունը կյանքի կոչելու։ Այդ մասին պիտի մտածել եւ այդ ուղղությամբ աշխատել։ Այսպիսի կարծիքներ ես նաեւ Հայաստանում եմ լսել, որ Ռուբեն Վարդանյանը լավ կլինի օրինակ հեռանա, որովհետեւ իր ներկայությամբ ավելի բարդացավ խնդիրը, դե նման պահանջ ունի նաեւ Ադրբեջանը, սա հասկանալի է, մեկ անգամ չէ, որ ասվել է, այսինքն կան նաև Հայաստանում որոշակի շրջանակներ, չի բացառվում, որ նաև իշխանության ներսում որոշակի շրջանակներ, ովքեր կուզենան տեսնել Արցախը առանց Ռուբեն Վարդանյանի, սա ինչով եք պայմանավորում։ Ես կարծում եմ, որ նախ իշխանությունների տվայտանքը Ռուբեն Վարդանյանի անձի շուրջ, իսկ դա ակնհայտ է, մեկ պատճառ ունի։ Նրանք ակնհայտ իրենց իշխանությանը վտանգ են տեսնում Ռուբեն Վարդանյանի հասարակական քաղաքական գործունեությունից։ Քանի որ այս իշխանությունը հետապնդում է բացառապես մեկ նպատակ՝ պահել սեփական իշխանությունը, նրանց բոլոր լարումներն ու այդպես հուզմունքը գալիս է հենց այդ հանգամանքից եւ այստեղ է, որ նրանք տեսնում են վտանգ։ Նրանք հասկանում են, որ նախկինին վերադարձ չի լինելու Հայաստանում, նրանք հասկանում են, որ ժողովուրդը ունի այդ տրամադրվածությունը, ինչը գովելի է, եւ բոլոր տեսակի այլ ուժի կենտրոնացում որևէ մի ձևաչափով նրանց համար վտանգ է։ Ես սա այդ մի բացատրությունն է իրականում։ Եվ այն բոլոր բամբասանքներն ու հակակարողջությունը, որ տարվում է իրենց կողմից, ես ուզում եմ, որ մեր ժողովուրդը արդեն ժամանակն է, որ խելամիտ եւ ողջամիտ դատողություններ անի։ Նրանք պիտի հասկանան, ես խոսելու եմ բացառապես մեր ժողովրդի հետ, որ դա է պատճառը։ Ուրիշ բացատրություն դա ուղղակի չի կարող ունենալ, քանի որ անձամբ ճանաչում եմ բոլոր իրավիճակը։ Եվ հետևաբար այն վերագրել, որ ահա դժվարացավ ավելի իրավիճակը Ռուբեն Վարդանյանին այդտեղ գնալով, դա անմեղսունակ եւ պարզունակ մտածողությունն է։ Ես չեմ խորշելու այդ բառերը օգտագործել այլևս, որովհետեւ իսկ որ այնտեղ չէ Ռուբեն Վարդանյանը, ամենից շատ ավելի լավ էր, որ այնտեղ չէր, չհանձնվեցին Աղավնոն եւ մի շարք այլ գյուղեր։ Այսինքն այս բոլորը տեղի չունեցավ։ Մենք հասկանում ենք, որ մենք ունենք թշնամի, ով մաս առ մաս պատրաստվում է մեզանից խլել մեր հայրենիքը։ Այսօր մեկ ուրիշ անձ կգնա, նրա հետ կպայմանար։ Մենք մեղավոր ենք փնտրում մեր մեջ, մեր արարքի, մեր պայքարող անձերի մեջ։ Մենք պիտի ի վերջո խելքի գանք, որ Ադրբեջան ունի դոկտրին առանց հայերի Արցախ։ Եթե մենք պատրաստ ենք դա տալ, այո, կարող ենք բոլորս որոշել, որ դա այդպես էլ կարող է եւ Ադրբեջանը երջանիկ ու բոլոր երջանիկ կլինեն այդ իմաստով։ Եվ հետեւաբար մենք պիտի հասկանանք, որ ով որ պայքարում է Արցախի հայկական պահելու համար, այո, խնդիր է ստեղծելու Ադրբեջանի համար, ինչն էլ տեղի է ունենում։ Եվ ցավոք սրտի նաեւ մեր իշխանությունների, որովհետեւ այդ մասով համահունչ գործողություններ եւ ռեակցիաներ ենք տեսնում։ Այո, շատ ճիշտ շեշտեցիք, որ Ադրբեջանի հիստերիան Ռուբեն Վարդանյանի այնտեղ հայտնվելու պայմանով պայմանավորված եւ մեր իշխանությունների, դրանք ցավոք սրտի համահունչ էին։ Եվ մենք պիտի հասկանանք, եւ մեր ժողովուրդը պիտի եզրակացություններ անի։ Հետեւյալ միտումն էլ է նկատվում, ոչ միայն Ռուբեն Վարդանյանի դեմ, այլ Արցախի դեմ հայտարարություններ են արվում խորհրդարանական ներկայացուցիչների մակարդակով, դե իշխանությունները Փաշինյանի գլխավորությամբ մեկ անգամ չէ նշել են, որ մեր աջակցությունը սահմանափակվում է ֆինանսական աջակցությամբ, որը տալիս ենք Արցախին, օրինակ Լաչինի միջանցքի շուրջին չեն ասում, ասում են, մենք չենք բանակցի, թող բանակցեն Ադրբեջանը, Արցախը եւ Ռուսաստանը, մենք մեր դիվանագիտական հնարավոր շրջանակներով կփորձենք այսպես խնդիրը վերհանել։ Պետք է նաեւ հաշվի նստել այն հանգամանքի հետ, որ Ադրբեջանը այսօր օկուպացրել է Հայաստանի Հանրապետության տարածքը։ Մեր իշխանություններն անգամ անզոր են այդ լիարժեք իրավական, քաղաքական եւ միջազգային նորմերի խախտման Ադրբեջանի ներկայությունը Հայաստանից վռնդելու, անգամ այդտեղ են անզոր։ Մեր ակնկալիքը Հայաստանի իշխանություններից նշաձողը շատ ցածրացել է եւ ցածր է։
Հետևաբար այն արտահայտությունները եւ այն թույլատրելի մտքերը, որոնք արտահայտում են իշխանության ներկայացուցիչները, դա իրենց անկարողության եւ անճարության հիմնավորումն ու բացատրությունն է, որը նրանք փորձ են անում տալ։ Եվ մեր ժողովուրդը, ես կարծում եմ, իր հետևությունները անպայման անում է։ Հետևաբար մենք այդ դա ընդունում ենք որպես իգիտություն եւ փորձում գտնել բոլոր այն շրջանակները, այն օղակները, այն ազդեցությունները։ Դուք նաեւ տեսնում եք, որ Արցախի նկատմամբ լուրջ միջազգային ուշադրություն կա եւ այստեղ էլ նույն Ռուբեն Վարդանյանի եւ մասշտաբի գործունեությունն է այդ ուշադրությունը բերել։ Նորից եմ ուզում ասել, եթե մենք ուզում ենք Արցախը պահել հայկական, մենք կարիք ունենք այդ ուղղությամբ աշխատելու եւ չտեսնել, թե ինչ է կատարվում, չենք կարող։ Լավ, ինչ լուծում եք պատկերացնում այս փուլում Արցախի համար։ Ես կարծում եմ, որ այստեղ նաև դերակատարում կարող է ու պետք է ունենա միջազգային հանրությունը եւ արևմտյան գործընկերները մեր, որովհետեւ միայն նրանց ազդեցության եւ նրանց նույն պատժամիջոցների կիրառման պարագայում կարող է Ադրբեջանի արխորժակը սանձվել եւ գազային այն պայմանագրերը, որ նրանք ունեն Ադրբեջանի հետ։ Դուք հասկանում եք, չէ՞, որ Ադրբեջանը դերակատար է դարձել տարածաշրջանում ռուս-ուկրաինական հակամարտության պատճառով եւ հետեւաբար նաև Եվրոպայի համար է իր դերակատարումը բարձրացել եւ այստեղ մեր եվրոպացի գործընկերները, որոնք որ բարձրաձայնում են նաև խնդրի մասին եւ միարժեքորեն գնահատականներ են տալիս հասցեական, պիտի գործողությունների միջոցով ազդեն։ Այստեղ հարց կարող է աչանալ Ռուսաստանի մասով, թե իսկ Ռուսաստանը հանդիպում բնականաբար ունի, բայց մենք տեսնում ենք Ռուսաստանի ազդեցության նվազումը տարածաշրջանում եւ Ադրբեջանի վրա։ Հետեւաբար մենք, եթե իրատեսական լուծումներ ենք փնտրում, ապա դա արևմտյան գործընկերների ճնշումներն են Ադրբեջանի վրա սանկցիաների տեսքով արդեն եւ իր փուլայնությամբ, այսինքն չկատարելու պարագայում դրանք պիտի ընդլայնվեն։ Ես կարծում եմ, միայն Ալիևյան ռեժիմին ֆինանսական վնաս պատճառելը կարող է խնդրին լուծում տալ։ Ինչու է հապաղում այդ դեպքում միջազգային հանրությունը, որովհետև մեկ անգամ չէ, որ այս հարցը տվել եմ այս տաղավարում, եթե ընկալենք, ընդունենք, որ աշխարհում գերակա են մարդու իրավունքները, վաղուց րոպե առաջ պիտի Արցախի ճանապարհը բացվեր, այսինքն գործունենք շահերի հետ եւ ունենք պարզապես հայտարարություններ միջազգային հանրությունից, ուրիշ ոչինչ։ Ցավոք սրտի մարդու իրավունքները շարունակում են լինել ուղղակի գործիք ազդելու եւ շահարկելու համար։ Իրականում ազդեցություն ունեն եւ հաշվի են նստում տնտեսական եւ ռեալ պոլիտիկ շահերի հետ, քան թե ավելի շատ, ես պիտի ասեմ, էմոցիա։ Եվ մենք հասկանում ենք նորից, որ Ադրբեջանի դերակատարման բարձրացումը, այն ինչ տեղի ունենում տարածաշրջանում, ցավոք սրտի աշխատում է իր օգտին։ Եվ մենք պիտի իսկապես ինքներս էլ հասկանանք, ում շահերն են այստեղ առաջնային, ովքեր ինչպես են դիրքավորվում եւ ինչ պատճառով։ Ակնհայտորեն աշխարհակարգ է փոխվում մեր շուրջ եւ մենք պիտի շատ զգոն լինենք, բնականաբար ամրացնելով մեր պետությունը, բայց մենք պիտի նաև հասկանանք ինչ շահերի համադրություն եւ բախում կա տարածաշրջանում եւ այլևս ում հետ պիտի աշխատել եւ ինչ ձեվաչափով։ Հայաստանի իշխանությունները ակնհայտորեն որոշել են ռուսական կողմի հետ քիչ աշխատել, համենայն դեպս հաշվառելով գործողությունները, որոնք գործողությունները եւ հայտարարությունները, որոնք կարվում են հայ-ադրբեջանական սահման եվրամիության կողմից դիտորդներ են գալու, սա Նիկոլ Փաշինյանը խորհրդանում պատճառաբանեց, թե ինչու է այդպես, որոշակի մեկնաբանություն տվեց, ձեր դիտակմամբ սա անհրաժեշտ քայլ էր արդյոք ԵՄ-ի դիտորդներին Հայաստան հրավիրելը։ Սա պիտի դիտարկել որպես լրացուցիչ զսպողակ Ադրբեջանի նկատմամբ, առնվազն այդպես է դա ներկայացվում։ Ակնհայտ է, որ եվրոպական մեր գործընկերները քաջատեղյակ են, թե ովքեր են այդ նախաձեռնողները, ով է ում տարածքում ինչու, հետևաբար այդ առաքելությունը չէ, որ իրենց պիտի այդ մասին պատմի։ Սա, կարծում եմ, քաղաքական ազդեցության ընդլայնման գործիք է եւ որոշակի նորից զսպելու միջոց։ Ես կարծում եմ, որ այդ առաքելությունը կարող է լինել, պետք է լինել, անելիք ունի, բայց միևնույն ժամանակ մենք պիտի էլի հակադրության մեջ չմտնենք շահերի։ Մենք նաեւ հասկանում ենք, որ շարունակում են ռուս խաղապահները գործունեություն ծավալել այդտեղ, որքանով հաջող կամ անհաջող մենք կարող ենք գնահատել, իհարկե, բայց մենք Հայաստանում նաեւ ունենք տարբեր ներկայություն, հետևաբար դրանք հակադրելու կարիք չունեն եւ կարիք չունենք Հայաստանը դարձնել այդ հակադրությունների թատերաբեմ։ Վտանգ կա, նման վտանգ կա հաշվառելով ռուսական կողմի շատ խանդոտ արձագանքը։
Նման վտանգ կա նաև այն պատճառով, որ Արևմուտքի եւ Իրանի հարաբերություններն են բարդանում եւ այս առումով էլ մենք տարածաշրջանում ենք եւ Թուրքիայի սանձարձակ պահվածքի հետևանքով Թուրքիայի հետ հարաբերություններն են բարդացած աշխարհի, սա նույնպես մեր հարևանն է։ Եվ այդ իմաստով եմ ես նաև ասում, որ մենք պետք է այստեղ ուշադիր լինենք, հանկարծ Հայաստան չդառնա այդ բախումների թատերաբեմ։ Այն որ սա քաղաքական ազդեցություն է եւ ներկայություն, դա ակնհայտ է, որքանով զսպի Ադրբեջանին, կյանքը ցույց կտա, բայց եւ այնպես նախորդ դիտորդական առաքելությունից հետո որևէ բան Հայաստանում չփոխվեց, Ադրբեջանը չազատեց մեր տարածքը, որում գտնվում էր եւ բազմաթիվ անգամ այդ նույն եվրոպական երկրներն են քննադատել, բայց եւ այնպես տեսնում ենք, որ փոփոխություն չկա։ Ձեզ համար հասկանալի է, ինչ ուզում Ադրբեջանը եւ որը կլինի այն կինը, խաղության կինը, այսպես ընդհանուր, ոչ թե ճանապարհը բացելու կինը, այլ խաղության կինը։ Մենք պիտի հասկանանք, որ նրանց դոկտրինը առանց հայերի տարածաշրջանում հայկական պետության գոյությունն է։ Եվ այս իմաստով մենք շատ պարզ է իր նպատակները, քարոշչա մեքենան, տուրիստական անվանումները ինչպես են փոխում, ոնց են տարածում, ինչ ամբիոններ են բացում, ադրբեջանական գիտության, այս բոլորը հող է պատրաստում իր հետագա անելիքների համար։ Եվ մենք եթե սրան լուրջ չվերաբերվենք, մենք չենք կարող պահպանել ու պաշտպանել մեր պետությունը։ Մի կողմից մենք լսում ենք այդ հոխորտանքը, մյուս կողմից, եթե նայենք ինչ է կատարվում մեր երկրի ներսում, արդյոք կա այն գիտակցումը, որ մեզ նոր օրակարգ է պետք քաղաքական, հանրային, հանրությանը համախմբելու, այս մարտահրավերներին դիմակայելու օրակարգ է պետք, այսպես որ նայում եք ներքաղաքական են ինտրիգներին այսօր Հայաստանում, ինչ է տեղ ունենում խորհրդանական լսումներին, այս շաբաթ օրինակ ինչ է տեղ ունենում, ինչ օրակարգ է գեներացնում իշխանությունը, ինչ է անում ընդդիմությունը։ Ես իհարկե դադարել եմ հետևել ընդդիմության եւ իշխանությունների ազգային ժողովի գոնե այդ բանավեճերին, եթե դա կարելի ընդհանրապես բանավեճ կոչել, որևէ աղերչունի Հայաստանի Հանրապետության առջև ծառացած խնդիրների հետ։ Այն, որ այսօրվա իշխանությունները ադեկվատ չեն այն իրավիճակին, որում Հայաստանն է հայտնվել, դա ակնհայտ է նաև հենց այդ բովանդակության քննարկումներից։ Մենք ցավոք սրտային ողբերգությունը, որ մեզ հետ տեղի ունեցավ 15 զինվոր արվեց այն պայմանները, որը մենք տեսնում ենք, արդյոք մենք այլ բանի մասին խոսելու կամ մտածելու տեղ ունենք։ Ես ուզում եմ հասկանալ, ոնց ենք մենք 1-2 օր այսպես ողբերգությունը մեզ պատում է, հետո մենք մոռանում ենք հարցնել, ինչ եղան են իտալական մոդուլային բաները, որ բերում էիք տեղադրում, իբրև թե չէիք հասցրել, 2 տարի այդտեղ են մնացել ու դուք այսօր եք հասցնում, մի օրվա իբրև թե պիտի հասցնեիք, բայց դրանք դեռևս տեղում են, տեղում չեն։ Այսինքն սա չի օրակարգը, ինչի մասին ենք մենք խոսում ընդհանրապես։ Եվ այն ամենը, ինչ տեղի ունենում ազգային ժողովում, ընդհանրապես ես չեմ ուզում մեկնաբանել, դա որ Հայաստանի հետ որ կապ չունի, եւ ես կարծում եմ, որ ժամանակն է ողջամիտ, խլամիտ եւ պետությանը նվիրված ուժերի հայտկալու եւ նրանց մասնակցություն ու դերակատարումը մեծացնելու մեր երկրում։ Մենք պիտի հասկանանք, որ ժողովրդի կամքը կարևոր է եւ մեր ժողովուրդը պիտի վերցնի իր վրա այդ պատասխանատվությունը ճիշտ ուժերին բերել իշխանության։ Սա պիտի լինի առանց ցնցում փոփոխություն եւ ընդդիմության եւ իշխանության։ Մենք պարտավոր ենք ուղղակի վերափոխել մեր մոտեցումները պետության նկատմամբ, մեր ինքներս մեր անելիքի նկատմամբ եւ առհասարակ վերաիմաստավորել արժեքները։ Մենք արժեքները կորցրած հասարակության ենք վերածվել եւ ցավոք սրտին դա որևէ մեկին չի հուզել, որովհետեւ չենք էլ մտածել մեր ժողովուրդը ինչով է ապրում, ինչ է անում, ինչ է իրան հետարքի, ինչ պիտի հետարքի լինի մի հասարակությանը, որը ապրում է շնամիներով շրջապատված։ Ընդհանրապես նմանատիպ քննարկումներ մեզանում չկան։ Ես վստահ եմ, որ ժողովուրդը արդեն այսօր մի քայլ առաջ է կատարվող քաղաքական դաշտի անադեկվատության վիճակից ավելի բարձր է, հետևաբար ճիշտ առաջնորդության դեպքում վերցնելու է այդ օրակարգը, եւ մենք ես համոզված եմ, որ կունենանք պետություն, որը ի վիճակի է պաշտպանել ազգային շահը, հայ մարդու շահը, հայ ժողովրդի շահը։ Խոսակցության սկզբում խոսեցիք Ռուբեն Վարդանյանի հնարավոր հայաստանյան Հայաստանում գործնություն ծավալելու մասին կամ իշխանության վախերի, որ հնարավոր է Վարդանյանը կա եւ դրանով է պայմանավորված իշխանության այս վերաբերմունքը նրա նկատմամբ։ Սրա հավանականությունը կա, որ այն ամենայնիվ Ռուբեն Վարդանյանը Արցախից տեղափոխվի Հայաստան, թե դեռևս իրեն պատկերացնենք Արցախում։ Նախ նա ասել է, որ Արցախում է
տեսնում իր գործունեությունը եւ ես աջակցում եմ այդ օրակարգին, ինչպես կընթանա, չեմ կարող ընդհանրապես մեկնաբանել կամ որտեղ տեղեկացված չեմ, բայց այն, որ ինձ համար ակնհայտ է իշխանության վախերը, դա անթաքույց է եւ ես կլինեմ նրանցից մեկ, ով կուզենա այդ փոփոխությունը։ Առաջին օրը չէ, որ գործնեությունը ցալում Ռուբեն Վարդանյանը Հայաստանում, հասարակական, հանրային տարբեր, եւ իր քաղաքականությամբ զբաղվելը նաեւ Արցախյան օրակարգն է մի մեծ մասը, եւ դա է պատճառը, որ ես մտածում եմ, մենք կարիք ունենք պետությանը մեր ժողովրդին նվիրված առաջնորդության։ Այդպիսին տեսնում եմ, թե ոչ, այո, իհարկե տեսնում եմ, բայց ինչպիսի որոշում կունենա, ես դա չեմ կարող ասել։ Շնորհակալություն շատ հետաքրքիր զրույցի համար։ Այսքանը հարգելի հեռուստադիտողներ, Կալայի եթերում կարևորի մասին ներտաղավարում այսօր մեր հյուրներ ապրելու երկիր կուսակցության նախագահ Մանեթ Հանդիլյանը։ Շնորհակալ եմ նաև ձեզ ուշադրության համար, կհանդիպենք առայժմ։